Ռոմի պապի Հայաստան այցի ժամանակ Ամատունի Վիրաբյանը առաքելական եկեղեցու միջոցով պատրաստվում է դիմել սրբազան քահանայապետին, որպեսզի թույլ տա ուսումնասիրել Վատիկանի գաղտնի արխիվները։ Հայաստանը Ռոմի պապի հետ առնչվել է 4-րդ դարից եւ այդ ժամանակվանից սկսած Հայաստանի վերաբերյալ պահպանված փաստաթղթեր կան, սակայն ազգային արխիվի տնօրենի պնդմամբ Հայաստանը լատիներենին տիրապետող մասնագետների խնդիր ունի։ Եթե ֆրանսերենի թարգմանությունը այդքան էլ բարդություն չի հարուցում մեզ համար, լատիներենի թարգմանությունը դա խնդիր է մեզ համար։ Մենք դժբախտաբար, ինչպես ասել եմ, ոչ ոսմաներեն իմացող գիտենք, ոչ էլ լատիներեն, անկեղծորեն ասած։ Սրբազան քահանայապետին կդիմեն հայոց պատմությանը վերաբերող փաստաթղթերը ուսումնասիրելու համար։ Հայտնի է, որ նախորդ տարվա նոյեմբերին Ռոմի քահանայապետական արևելագիտական ինստիտուտում տեղի ունեցավ Վատիկանի գաղտնի արխիվներում պահվող հայոց ցեղասպանությանը վերաբերող բոլոր փաստաթղթերի հրատարակման շնորհանդեսը։ Վատիկանի արխիվներն այլևս գաղտնի չեն։ 7 հատորյակի հեղինակը Ժորժ Անրի Ռուիսենը ամփոփել է ամեն ինչ հայոց ցեղասպանության վերաբերյալ, սկսած նամակագրությունից մինչև վկայություններ։ Արխիվային բնագիր այդ փաստաթղթերի հիման վրա իտալացի երկու գիտնական արդեն հասցրել են գիրք գրել։ Սկզբում ես աղոտ տեղեկություն ունեի հայոց ցեղասպանության մասին։ 2007 թվականին, երբ ինձ հրավիրեցին քահանայապետական արևելագիտության ինստիտուտ դասախոսելու, արխիվներն ուսումնասիրելու մտադրությունը սկսեցի իրագործել։ Պապի այցելությունը Հայաստան ոչ միայն համատեղ աշխատելու հնարավորություն է, այլև Վարդան Դևրիկյանի գնահատմամբ բարոյական եւ հոգեվոր իրադարձություն։ Ըստ նրա, պապի քարոզը որոշակի հոգեվոր ներազդեցություն կունենա եւ լրացուցիչ լիսկ կհաղորդի։ Շատ կարևոր է այն դա, ուրեմն կարքախոսը, որով ինքը գալիս է, որպես ուրեմն առաջին քրիստոնյա երկիր, այսինքն գալիս է ոչ միայն տեղի կաթողիկի համայնքի հետ հանդիպման, այլ գալիս է որպես ուխտագնացության։ Այս այցը փորձագետների գնահատման պարտակին ճակատում լրացուցիչ հանրարչակում կտա Հայաստանին, Ռոմի պապը խաղաղության ուղերձ կբերի, ինչը կարևոր է տարածաշրջանի համար։ Զորափարյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։